Վերջին տարիներին Հայաստանում սկսել է զարգանալ երեխա ունենալը սեռով պայմանավորելու մշակույթ և հղիության ընթացքում կանխակալ ընտրության սովորություն։ Պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքար ծրագիրը միտված է փոփոխել երեխա ունենալը սեռով պայմանավորելու խնդրի վերաբերյալ հայաստանցիների գիտելիքները։ Ծրագրի շրջանակներում այսօր կապանում էր համայնքային ներգրավման մասնագետ Սոֆիկ Մինասյանը։ Վերջինս կապանի համար 6 դպրոցում հանդիպում ունեցավ մի խումբ հայրերի ու պապիկների հետ, ներկայացրեց ծրագրի նպատակն ու խնդիրները։ Շատ մեծ դեր է տրվում համայնքում անմիջապես մարդկանց հետ շփվել ու խնդիրը ներկայացնել։ Մենք 25 քաղաքներում ունենք քաղաքացիական ակտիվ խմբեր, որտեղ ընդգրկված են մարզպետարանի երեխաների պաշտպանության բաժնի ներկայացուցիչներ, քաղաքապետարանի խնամակալության բաժիններից, նույնիսկ ԶԱԿՍ-ի աշխատողներ, մանկապարտեզներ, դպրոցների ներկայացուցիչներ, ոստիկանության անչափահասների բաժիններից, այսինքն այն կառույցներից, ովքեր կարող են մեր բարձրացրած խնդրին որոշ չափով լուծումներ տալ։ Ծրագրի արդյունքների շնորհիվ քաղաքացիական հասարակության կառույցները, համայնքային գործիչները և իշխանությունները կունենան ամբողջական ընկալում երեխայի սեռի կանխակալ ընտրության բացասական հետևանքների վերաբերյալ։ Մեր համայնքային հանդիպումների ժամանակ, երբ որ ներկայացնում ենք, հա, երեխայի դերը կյանքում, և մենք ներկայացնում ենք կնոջ առողջությանը վերաբերվող արհեստական ընդհատումների արդյունքում ինչ կարող է առաջանալ, հա, կնոջ առողջության վերաբերյալ, մենք նաև ամենակարևորը ներկայացնում ենք, որ 12 շաբաթականից արդեն ձևավորված երեխայի սիրտը բաբախում է, ձեռքերը, ոտքերը, մարմինը, երեխան մոր արգանդում լսում է, զգում է, միայն չի տեսնում, և նման սեռով պայմանավորված ընդհատումներ անելը, ես կարծում եմ, դա հանցագործություն է։ Եվ Save the Children-ի կարևոր դերերից մեկը նաև չծնված երեխաների իրավունքների պաշտպանում։ Ասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր հանդիպումներ են անցկացվում, այս հանդիպումը շատ յուրօրինակ է նրանով, որ հավաքվել էին տղամարդիկ, պապիկները, այսինքն հայրիկները, պապիկները, որոնք շատ որոշիչ դեր ունեն խնդրի հարցում, երբ որ նկարագրեցինք կնոջ առողջության վերաբերյալ, թե ինչպես է ծնվում, հա, աղջիկը կամ տղան, որտեվ հաճախ մեղադրում են կանանց, որ կինը այդքան շնորհք չունի, որ ունենում է աղջիկ և ոչ թե տղա, ես կարծում եմ, որ մենք բավականին հաջողությունների կարող ենք հասնել, մենք սրանով չենք դեմ գնում տղա երեխաներին, մենք ուզում ենք միաժամանակ աղջիկների դերը արժևորենք, որը շատ կարևոր է։ Հանդիպմանը ներկա էր նաև Սյունիքի մարզպետարանի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Աննա Ոսկանյանը։ Վերջինս հայտարարեց, որ այդ ուղղությամբ արդեն որոշ օրենսդրական քայլեր են ձեռնարկվել։ Օրենքում նախատեսվում է կնոջը, երբ որ կինը դիմում է այդ արհեստական ընդհատման սեռով պայմանավորված, տալ ժամանակ, 3 օր ժամանակ մտածելու, ինչպես նաև բժշկին խիստ խստացված է այդ բժշկի անելիքները, և նրան տրամադրվում է այդ 3 օրվա ընթացքում կնոջը տալ և մտածելու, բայց նաև իր հետ աշխատել, այսինքն տարբեր մակարդակներում աշխատել, և հոգեբանական, և առողջապահական, նաև այդ ինքնագիտակցականի հետ, բայց վերջնական որոշումը կնոջն է դրված, իսկ մինչև 12 շաբաթական արհեստական ընդհատումը, նաև օրենքի հետ փոփոխության հետ կապված, կնոջ գրավոր դիմումի համաձայն է կատարվելու։ Կապանում, որպես այդպիսին երևույթը լայն տարածում չի գտել, համենայն դեպս այդպես են ասում պատասխանատուները։ Ամեն դեպքում անհրաժեշտ է և տեղին հերթական անգամ բարձրաձայնել պտղի սեռով պայմանավորված արհեստական ընդհատումների և դրա հետևանքների վերաբերյալ։ Մենք չենք դատապարտում արդեն իսկ այդ քայլին գնացած ընտանիքներին, մենք պարզապես ուզում ենք թույլ չտալ կամ գոնե նվազեցնել այդ արատավոր երևույթը, ասում է Սոֆիկ Մինասյանը։ Ավելացնենք, որ ծրագիրն իրականացվում է մարդկային զարգացման միջազգային կենտրոնի, Արմավիրի զարգացման կենտրոնի, Մարտունու կանանց համայնքային կենտրոնի և Save the Children-ի կողմից։